Kristallayn համովջուր պատմական աղբյուրից։ Հասան համեցեք պամինասին։ Առաջին հայացքից թվում էր, թե իսկապես ուզում եք հարցերը քննարկել, հիմա իմոտ սկսում եք կամաց-կամաց այդ վստահությունը մարել։ Որովհետև այս ամբիոնից հնչում են հայտարարություններ, արվում են պնդումներ, որոնք ոչ միայն իրականության չեն համապատասխանում, այլ փորձ արվում անդադար շեղել օրակարգը։ Չգիտես ինչի առավոտվանից եւ ոչ միայն այսօրը Քոչարյանը ցավ են կպել մեր որոշ գործընկերներ։ Եվ այդ շրջանակներում ինչ անհետ այդ մեղադրանքներ ասես հնչում են։ Լսեք, ես պաշտոնապես հաղորդում եմ ներկայացրել քնչական մարմին։ Բացատրություն եմ տվել եւ պահանջել եմ, որպեսզի ազգային ժողովի մի շարք պատգամավորներ ներգրավեն այդ գործի շրջանակներում եւ այն մեղադրանքները, որ հնչում են այս ամբիոնից, այնտեղ ներկայացնեն հիմնավորումներ, բացատրություններ։ Հակառակ դեպքում կամ նրանք պետք է քրեական պատասխանատվության ենթարկվեն վիրավորել ծանր վիրավորանք հասցնելու համար կամ սուտ մատնության։ Հերիք եղավ այս ամբիոնը, դուք չարաշահեք, օգտագործեք ձեր քանակական առավելությունը հաշվի առնելով։ Չի կարելի այդքան նսեմացնել ազգային ժողովի ամբիոնը, ուղղակի չի կարելի։ Երկրորդը, պարոն Կոնջարյան, նորից եմ կրկնում, քաղաքացիական, պարոն Մինասյան, քաղաքացիական պայմանագրի հարգելի գործընկերներ, լռություն դահլիճում, շարունակեք պարոն Մինասյան։ Այդ թեման ռազմագերիների, պատանների խնդրի սրությունը պայմանավորված է նրանով, որ ինչպես ես նշեցի, կառավարությունը ունի օրենքով եւ նորմատիվ ակտերով պարտավորություններ, մենք որպես պարլամենտ իրավունք ունենք տեսնելու, արդյոք այդ պարտավորությունները ինչու չեն կատարվում։ Հիմա դուք ելել եք այստեղ, ասում եք անվտանգային եւ այլ եւ այլ։ Լսեք, անվտանգայինն էլ ենք տիրապետում։ Շատ լավ հասկանում եք, որ եթե կա բաղադրիչ, որը որ անվտանգային է, հրապարակային քննարկման բան չի, բայց արդյոք բոլոր հարցերը այդպեսին են։ Եվ վերջացնեմ խոսքս հետեւյալով, պարոն Սիմոնյան, շատ պարզ է խնդիրը, մենք կամ պարլամենտ ենք դառնում եւ գործադիր իշխանությունը գալիս է այստեղ, ուզում եմ հիշեցնել, որ Նիկոլ Փաշինյանը այստեղից, այս ամբիոնից ասեց, ինձ ինչու չհրավիրեցիք, ես կգայ, կներկայացնեի։ Հիմա հրավիրել ենք, այս առաջարկով հրավիրել ենք իրեն։ Հիմա դուք ասում եք, չէ, դուք ինչու չեք գնում։ Պարոն Սիմոնյան, ես չեմ ասում, չէ, ես ասում եմ, ես հրավիրել եմ, ինչպես որ օրենքը պահանջում է, կգա թե չի գա, ես չգիտեմ, բայց եղել է առաջա։ Ձեր ժամանակը սպառվել է, խնդրում եմ։ Ձեր հետ խոսքը ես հասկացա, իմ ասած հետևյալն է, որ մեր որպես ընդդիմություն, որպես պարլամենտական իրավունքի իրացման շրջանակում մենք դիմել ենք եւ օգտվելով արդյունքից, որ Նիկոլ Փաշինյանը եւ կառավարության պաշտպանության նախարարը, ավարտում եմ, ասում էին, որ մենք պատրաստ ենք